Բարևձեզ. Good morning, guys. Որ ասեմ ինչի անուն ենք հավաքվել, ինֆակտ եք ես կխփի։ Եկելելու է բարվել, մյուսը մատուցող։ Եթե ես կեմի, որ մի ձեմայ եք։ Ստոպո ես դու բայց։ Գուշակեմ։ Սիրելի բետին, կոլեգաներից։ Դեպիլ։ Բերանը տես բաց է։ Մույոնո։ Հայիչ։ Ինչ է ավ, միստր Վարժան։ Դուք էց էր տուն եք ունենակ։ Ես ինչի համարը։ Հասկացա։ Սա դու չեմ հասկանում, գորի հորքը պետք է փախցնեմ։ Կինո նայեք, գիրք կարդացեք, որ ցես բաները հասկանաք։ Աչքիս բեծին էլա երրորդ մասից։ Հարս չկա։ Երկուշաբթի օրը Armenia TV-ի եթերում։